Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է։ Հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 818-967-5321 և հայաստանյան 060-3511-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր Նոյան Տապանի տաղավարում հյուրընկալել եմ Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանին։ Բարև ձեզ, պարոն Նորիկյան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Ես եմ շնորհակալ հյուրերի համար։ Պարոն Նորիկյան, փորձենք սկսել, թե ինչ է կատարվում մեր սահմանում, փաստորեն այս վերջին 20 օրվա ընթացքում Ադրբեջանի կողմից ունեն կրակոցներ եւ երկու կրակոցներ Նախիջևանի կողմից են։ Դրանք արդյոք պատահական եք համարում թե ոչ։ Մի կրակոցի դեպքում ունենք վիրավոր Պարուս Սևակի հատվածում գտնվող հայկական դիրքերում եւ երկրորդ ունեցանք զոհ դեկտեմբերի 4-ին մարտական դիրքերում շինարարական ինժեներական աշխատանքներ կատարելու ժամանակ զոհվեց Գերասի Մարաքելյանը։ Մեր խորին ցավակցությունը ընտանիքի անդամներին, փաստորեն պայմանագրային զին ծառայող երիտասարդ ընտանիք երեքամյա դուստ էր։ Ինչ է ստացվում։ Ադրբեջանը կրակում է եւ այդ կրակոցների տակ կան միշտ էլ ենթատեքստեր։ Շտապում է որոշակի հարցեր, որոնք դեռ լուծված չեն իր օկտին դա իրականացնելու համար, թե իրեն ընդհանրապես ձեռնտու այս լարվածությունը պահելու, որպեսզի ձգձգի խաղաղության այսպես կոչված պայմանագիր կնքելու, հաստատելու այդ գործընթացը։ Շնորհակալ եմ հրավերի համար, Տիկին Մարի, ես նույնպես ցավակցում եմ զոհված ինձ առողի հարազատներին, ընտանիքներին եւ մեզանից յուրաքանչյուրին, որովհետեւ Ալիևի վերջի տարիների քաղաքականությունը մեզ առնակամ անելու, մեկ անգամ եւս վկայություն է այն բանի, որ այդ պետությունը չի ցանկանում իրականում խաղաղություն հաստատել եւ Հայաստանի հետ հաստել հարաբերությունների լիարժեք եւ համապարփակ կարգավորմանը, բայց այստեղ պետք է իսկապես ամբողջությամբ արձանագրել, որ ոչ միայն Ալիևին ձեռ չի տալիս խաղաղությունը, այլև կան ուժեր, որոնց նույնպես ձեր շահավետ չտարածաշրջանում խաղաղություն հաստատել, հետևաբար քանի դեռ միջազգային կոնսենսուս արկա չէ տարածաշրջանում խաղաղություն հաստատելու, մենք պետք է պարզապես մոռանանք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետք է խաղաղության պայմանագիր կնքվի գոնե տեսանելի ապագայում։ Ես հիմա քիչ հետո կխոսեմ դրա մասին, եթե դրա առիթն ու հիմքերը լինեն, այնուամենայնիվ վերադառնալով ձեր հարցին, Ալիևը պատահական բաներ չի անում, Ալիևը բաց քարտերով խաղում է, Ալիևի կրակոստերը հատկանշական է, որ երկու կրակոստերը Նախիջևանի կողմից են եղել, իմ կարծիքով առաջին հերթին ստուգողական կրակոստներ են, ստուգելու հայ ժողովրդի եւ մեր հասարակության նաեւ վերնախավի քաղաքական իշխանությունների տրամադրությունները, տրամադրվածությունը, թե ինչպեսի արձագանք մենք կտանք դրան, նախ դրանով փորձում է ցույց տալ, որ ինքը թքած ունի միջազգային իրավունքի նորմերի վրա, բոլոր տեսակի պայմանավորվածությունների վրա, խաղաղ կարգավորման գործընթացի վրա, որ իր համար առաջնայինը դա ուժի իրավունքն է եւ ինքը կարող է եւ ունակ է ցանկացած պահի ուժի իրավունք գործադրել, փորձելով իր կողմից գեներացվող օրակարգ քի առավելություն ստանալ, բայց միս կողմից էլ ակնհայտ է, որ Ալիևի ռազմավարական նպատակը Տիկին Մարի մեկ հայ զինվոր սպանելը չէ։ Իրենք շատ բաց խաղաքարտերով խաղում են, իրենց հեռահար ռազմավարական նպատակն է հեռանկարում Հայաստանի Հանրապետության պետականության ոչնչացումը։ Իրենք տեսեք ինչ է կատարում, նրանք կրակում են, մենք նրան ապտակում ենք խաղաղության այսպես հասկացություններով, խաղաղության ծրագրերով եւ խոսում ենք խաղաղության մասին այն դեպքում, երբ արտգործնախարար Արարատ Միրզոյանը ԵԱՀԿ ամբիոնից գուշացրեց, որ Բաքուն Ղարաբաղով չի սահմանափակվելու։ Նա նկատառումներ ունի եւ թիրախավորել է նաեւ Հայաստանի։ Քանի դեռ Հայաստանում այդպիսի ձայներ են խաղաղության խաչմերուկների եւ ես դրան էի գալիս, որ Ալիևի վարած այս կստմնելի քաղաքականության ֆոնին Հայաստանում խոսում են խաղաղության խաչմերուկից, Հայաստանի բարձրագույն քաղաքական ղեկավարությունը առիթ անառիթ բոլոր հնարավոր առիթները օգտագործում է խոսելու համար Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման մասին, բայց դա մի պատասխան է ստանում։ Քանի դուք շարունակեք այդպես խոսել, Ալիևը եւ Ադրբեջանը առասարակ երկու ուրեմն քայլ է իրականացնելու։ Մի կողմից ծիծաղելու է ձեզ վրա, մյուս կողմից սպանելու է մեզանից յուրաքանչյուրին, շարունակելով իր առնակամ անելու քաղաքականությունը։ Հետեւաբար ես միշտ ասել եմ, հիմա նորից վերահաստատում եմ, Հայաստանում չկա կոնցեպտուալ ռազմավարական հարցերի լուծման վերաբերյալ համապարփակ ծրագիր, չկա պլան A, չկա պլան B, լավ, մենք միայն հիմարը եւ միայն տգետը եւ միայն
չգիտեմ, մտավոր կարողություններ ունեցող մարդը խաղաղություն չի ցանկանա, բայց եթե դու տեսնում ես, որ քո թշնամին, քո հակառակորդը քո հետ չի խոսում այնպիսի լեզվով կամ խաղաղության նրա ըմբռնումն ու ընկալումը բոլորովին այլ է, որը չի համապատասխանում քո ընկալումներին, դու պետք է հասկանաս մի բան, նրա նպատակը դա չէ, նրա նպատակը քեզ ոչնչացնելն է, երբ որ խոսում է Ալիև Արեմեցյան Ադրբեջանի մասին, պետք է շատ հստակ արձանագրել, որ եղբայր, քո նպատակը ոչ թե ինձ հետ նորմալ հարաբերությունների հաստատումն է, այլ քո նպատակից ոչնչացնելը, հետեւաբար ես քո հետ չեմ խոսելու այս լեզվով, քանի դեռ դու չես փոխվել, կամ սրա մասն է խոսքը։ Տեսեք, դիվանագիտական հարաբերությունների շրջանակներում այդ լեզուների հետ կապված, դիվանագիտական լեզվի հետ կապված, երբ արտգործնախարար Արարատ Միրզոյանը այդ մասը խոսեց այդ ԵՀԿ ամբիոնից, Բայրամովը կարծես թե չարձագանքեց դրան, այլ հակառակը Հայաստանի մեղադրեց եւ նրանում, որ հայաթափվեց Արցախը, այսինքն Հայաստանը մեղադրեց եւ ընդհանրապես բացի դրանից Բայրամովը նաեւ խաղաղության գործընթացը ձգձգելու մեջ մեղադրեց Հայաստանին։ Էլ չասեմ, որ նա իրենց այդ մեկօրյա ահաբեկչական ծրագրի շրջանակներում նրանք ոչ թե արցախցիներին արցախցիներին իրենց տարածքները թողնելու կոչեր են արել, այլ ընդհակառակը մնալու եւ ինտեգրվելու։ Այսինքն նրանց դիվանագիտական այս լեզուն նորից ունի իր մարտավարությունը, նրանք կարողանում են շատ սառը ինչ որտեղ ընդունել մեր այդ բոյկոտները, բայց ի վերջո կարծես թե անել իրենց է։ Անել իրենց է։ Տիկին Մարի, նախ Երևանի Հայաստանից ինչ-որ բան կախված լիներ, Երևանի Հայաստանը ինչ-որ բան կարողանար անել, Երևանի պարտված երկիրը որևէ խնդիր կարողանար լուծել, ես առաջին ծապահարողներից կլինեի, բայց ընդհանրապես ունեն են պարտված երկրներ, որոնք կարողացել են ոտքի կանգնել եւ չէ, դրա մասին չի խոսքը, մենք մի օր անպայման ոտքի են կանգնելու, խոսքը այսօրվա Հայաստանի մասին է, դրա մասին չի, ես միշտ լավատեսորեն եմ տրամադրված եւ վճռական եմ եւ վստահ եմ, որ մեր պետությունը, պետականությունը նոր ազգային վերնախավի ձեղորման միջոցով առաջնորդել է մեր ժողովրդին դուրս հանելու այս իրավիճակից եւ մենք ունենալու ենք շատ լավ հնարավորություն մեր պետականությունը պահպանելու, զարգացնելու, դրա մասին չի խոսքը։ Խոսքը այս իրավիճակում, երբ որ Հայաստանը օբյեկտիվորեն պարտվել է եւ Ադրբեջանը, այլ աշխարհակաղակական կենտրոններ փորձում են Հայաստանին մեղադրել որևէ, այսպես ասած, նեգատիվ վարկագծի համար, կարծում եմ մեղմ ասած ազդեց չէ, որովհետեւ Հայաստանը այսօր այն իրավիճակին է, որ ունակ չէ այդպիսի դեմարշներ իրականացնելու, այդպիսի քայլերը, առավել եւս այդ գործընթացում։ Ցավոք սրտի Հայաստանի քաղաքական վերնախավի կողմից չի ներկայացվում այնպիսի օրակարգ, որը այսպես ասած շարժից ուժ կհանդիսանար, ինձ մոտ այնպիսի տպավորությունը, որ Հայաստանը պատասխանողի, սպառողի, մարսողի դերում է հայտնվել այս առումով, բայց ես ուզում եմ օգտվելով արդյոք մեկ այլ այս համատեքստում, մեկ այլ իրողությունից գնահատել ստեղծված իրավիճակը, ոչ թե մենք պետք է վերլուծենք Բայրամովի հայտարարությունները կամ Հայաստանի դեմ ուղված, այսպես ասած, այդ հանդգնությունները, այլ տիկին Մարի, կյանքը այսպեսին է, փաստորեն ինչ ստացվեց, ստացվեց, որ ամբողջ Արցախի կորստից հետո էլ Հայաստանը չստացավ խաղաղություն, հազարավոր զոհերի արդյունքում էլ մենք չենք ստացել խաղաղություն, հենց ստեղը, որ խնդիր կա Հայաստանի քաղաքական, Հայաստանի ներսում, Հայաստանի քաղաքական վերնախավի մոտ, արդյոք դուք չպետք է հաշվարկեիք այս իրավիճակները, եթե այսքան կորստից հետո, հայրենիքի կորստից, հազարավոր զոհերի, միլիարդավոր դոլարների նյութական կորստի, Հայաստանի պետական տարածքների որոշ տարածքների զոհությունից հետո դուք չեք ստանում խաղաղություն, այսինքն հələ մի բան էլ ավելին, ալյովը գալիս է փորձում է գալ, անկլավների հարց 300-400 հազար ադրբեջանցների խնդիրը լուծել, ճանապարհ է ուզում Սյունիքով, այսինքն դուք ինչ եք հաշվարկում։ Իսկ պարոն Օրիկյան, այդ խաղաղության խաչմերուկ ասացի մեջ հաշվարկներ կան։ Ես դրա մասին էի խոսում, գիտեք ինչ, ընդհանրապես կոմունիկացիաները, հաղորդակցությունները, դրանք պետության ժողովրդի զարգացման երակներն են, միայն հիմարը չի ցանկանա, որ իր երկրում ապա շրջափակվեն բոլոր տարածաշրջանի ճանապարհները եւ իր երկրում հնարավոր լինի տնտեսական զարգացման միջավայր ձևավորել, բայց գիտեք ինչ, նոր էի ասում, սիրելի տիկին Մարի,
Հայաստանը օբյեկտիվորեն պարտվել է եւ Հայաստանը չի թելադրողը, Հայաստանը չի պարտված, երկիրը չի կարող որևէ բան առաջարկի թելադրի, որ այդ աշխարհի հզորներն է էլ, ասեմ, վայ, այսինչ խելացի գաղափար է եկել, եթե ձեզ թվում է, որ աշխարհում չգիտեն Հայաստանի հայկական խաչպերուկ վերացելու մասին կամ չեն հաշվարկում կամ դրա տնտեսական դիվիդենդներից տեղյակ չեն, դուք չարաչար սխալվում եք, կամ Հայաստանում են չարաչար սխալվում այդպիսի պատկերացում ունեցողներն ու այդպիսի առաջարկ ներկայացողները, այս ամեն ինչի հիմքում աշխարհակահայական շահն է, այդում աշխարհակահայական շահն է սպասարկում Նիկոլ Փաշինյանը, որը առաջարկում է հայկական խաչմերուկ. Եթե Հայաստանը այո այդպեսի հզոր երկիր լինել, այդպեսի կարողունակ ներուժ ունեցող երկիր լինել, որ ունենա սեփական օրակարգ եւ կարողանալ առաջնորդել բացառապես սեփական ռազմավարական շահերով, բրավո, ես կծափահարեի, բայց արդյոք մենք ռացիոնալ ենք, իրատեսորեն ենք գնահատում այս իրավիճակը, այդ հայկական խաչմերուկը որ աշխարհակահայական կենտրոնների շահին է սպասարկում կամ որ աշխարհակահայական կենտրոնի շահերին է հակադրվում, Հայաստանը մինչև այդ հայկական խաչմերուկը ներկայացրել է համապատասխան խորհրդակցություններ անցկացրել է Իրանի հետ, Թուրքիայի հետ, Ռուսաստանի հետ, Վրաստանի հետ, Ամերիկայի միացյալ նահանգների հետ, Եվրոմիության երկրների հետ, վերջվերջո այդ հայկական խաչմերուկով միայն Հայաստանի պոտենցիալ բեռները կամ բեռնափոխադրումները չեն իրականացվելու, դա ենթադրվում է, որ Չինաստանից սկսած, Հնդկաստանից սկսած ամբողջ աշխարհակահայական կենտրոնների շահերն են այստեղ իսկապես միահյուսվելու, հիմա մենք այդ տնային աշխատանքը կատարել ենք, մենք համաձայնեցել ենք այդ փաթեթը աշխարհակահայական բոլոր կենտրոնների հետ, հա, գիտեք ինչ կարելի է գեղեցիկ փաթեթավորմամբ այնպես փաթեթիկ հայտարարություններ անել, ինչպես ասվում է, որ Հայաստանի ֆուտբոլի հավաքականը 2050 թվականին դառնալու է աշխարհի չեմպիոն, կամ Հայաստանի բնակչությունը 2050 թվականին դառնալու է 5 միլիոն, հա, կարելի է գալ նստել տաղավար կամ կառավարության թիմ 1 աթոռին նստել ու այսպես գեղեցիկ փաթեթավորման բաներ խոսել, բայց դրա տակը պետք է հիմք լինի, իրականություն պետք է լինի, հնարավորություն պետք է լինի, սրա մասին է խոսքը, ես ասում եմ, հերիք եկեք չխափենք այս ժողովրդին, լենգորեն խափված ժողովրդին, հերիք եկեք չխափենք էլ, ճշմարտություն ասենք, երկու տարի խոստանում են խաղաղություն, բերել են այդ խաղաղությունը, չեն բերել այդ խաղաղությունը, լավ, ինչքան կարելի է գեղեցիկ ճոռոմաբանությամբ գալ զբաղվել բառից բունի իմաստով պոպուլիզմով ու հայտարարել ոչ մի բան չանել այս առումով, առավել ևս գիտեք ինչն է ցավալի, որ ասում է բաներ, որոնք իրենցից միայն կախված չեն, Երևանի Հայաստանից կախված լինել տարածաշրջանում խաղաղության հաստատելը կամ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորումը, Թուրքիան էլ ինչպես պետք է ասի, որ ինքն է մոդերատոր դարձել տարածաշրջանում, որ նաև իրենով է պայմանավորված տարածաշրջանի հեռանկարը, Ռուսաստան-Ադրբեջան հարաբերությունների սերտաճումը, բարգավաճումը, ռազմավարական գործակցության հասնելը, սա ուղեր չի մեզ, որ մենք հասկանանք, որ տարածաշրջանում բոլորովին այլ տեկտոնական աշխարհակահայական վերադասավորումներ են տեղի ունենում, Հնդկաստանի եւ Իրանի հետ կապված մեր հարաբերությունները ինչպես կգնահատեք, նկատում եմ, որ օրերս Երևանում եղան այդ դեսպանները եւ հայտարարություններ արեցին, Հնդկաստանը իր ռազմական այդ զենքի տեսակետով մեզ օգնության, իսկ Իրանը Ադրբեջան, Իրանը Հայաստանի տարածքային ամբողջականության մասի խոսելով, ես շատ ողջունում եմ անկախ քաղաքական հաշվեկշռից, որ Հայաստանը վարում է բազմավեկտոր քաղաքականություն այս առումով, ինչ հասել են դրան, այո, ես նորմալ եմ համարում, որ Հայաստան-Հնդկաստան հարաբերությունները ավելի նոր որակապես մակարդակի վրա են դրնում, Իրանի հետ հարաբերությունները առանձնահատուկ են եւ միշտ պետք է լինեն առանձնահատուկ, որովհետեւ մեր հարավային դարպասն է, Պարսից ծոծ դուրս գալու, արաբական աշխարհ դուրս գալու կարևոր ուղիներից մեկն է, թե ինչու չէ նաեւ Չինաստան, Հնդկաստան, այսինքն մենք պետք է կարողանանք նաեւ պարսկական շուկան օգտագործելու շուտ տնտեսական նախադրյալներ ստեղծենք, այսինքն մենք ունենք լուրջ պոտենցիալ հայրենական հարաբերությունների զարգացման, իհարկե ես շատ լավ հասկանում եմ, որ այստեղ Ամերիկայի միացյալ նահանգների հետ կապված խնդիր կա, անվտանգային, ազգային անվտանգության հետ կապված խնդիրներ կա, բայց մեր հենց արտաքին քաղաքականության ճկունությունը պետք է
դրանով պայմանավորված լինի, որ մենք կարողանանք շատ բալանսավորված արտաքին քաղաքականություն վարել Վրաստանը, մեզ համար ստրատեգիական ուղղություն է դեպի արևմուտք, դեպի եվրոպական աշխարհ, որովհետև իմ պատկերացմամբ Հայաստանի ռազմավարական հեռանկարը նույնպես արևմուտքով է պայմանավորված, որովհետև մենք նույն աշխարհակաղակական, նույն քաղաքակրթական վանդակի մեջ ենք և մենք պետք է կարողանանք հնարավորինս ճիշտ և արդյունավետ օգտագործել այդ հնարավորությունը։ Վերջիվերջո ինչ-որ մի փուլում մենք պետք է կարողանանք Հայաստանը որպես պետություն կարգավորել հարաբերությունները իր հիմնական սպառնալիք հանդիսացող պետությունների հետ, որովհետև ակնհայտ է, որ Թուրքիան և Ադրբեջանը հանդիսանում են մեր պետականությանը սպառնացող գործոնները, և եթե մենք իսկապես ուզում ենք չեզոքացնել այդ սպառնալիքները, մենք պետք է նրանց հետ ուղիղ երկխոսության մեջ մտնենք, փորձենք այդ սպառնալիքները հնարավորինս չեզոքացնել, եթե հնարավոր լինի ամբողջությամբ վերահսկել։ Իհարկե, տեսանելի ապագայում ես դրա հնարավորությունը չեմ տեսնում, բայց այնուամենայնիվ ես խորապես համոզված եմ, որ պետք է հարաբերությունները հստակեցնել Ռուսաստանի հետ։ Հասկանանք այդ պետությունը մեզնից ինչ է ուզում, մենք ինչ իրենցից ինչ ենք ուզում, հասկանանք։ Մենք ենք խաղաքարտերը խառնել Ռուսաստանի հետ, մենք ենք խաղաքարտերը խառնել այդ հարաբերությունների, թե գիտեք, Հայաստանը, Երանի Հայաստանը այդպիսի հնարավորություններ ունենար, որ ինքը խաղաքարտը խառնող լիներ, բայց այնուամենայնիվ ես պետք է անկեղծ խոստովանեմ, որ իմ տպավորմամբ 2013 թվականից, երբ Սերժ Սարգսյանի նախագահության ժամանակ Հայաստանը փորձ արեց արևմուտքի սեր տաստել իր հարաբերությունները, և ըստ էության սկսվեց Ուկրաինայի հետ արճակատումը Ռուսաստանի և արևմուտքի, այդ ժամանակահատվածից տարածը շրջանում փոխվեց Ռուսաստանի ընկալումները, Ադրբեջանը որակապես այլ բնույթի դաշնակից ընկալվեց Ռուսաստանի համար, և վերջնահարցյունքում դուք խնդրում նկատի ունեցեք, որ ռուս-թուրքական հարաբերությունները դրվեցին որակապես այլ հարաբերությունների վրա, այո, Պուտին, Էրդողան, անձնական հարաբերությունները, Սիրիայում նրանց համատեղ գործողությունները, ընդհանրապես միջազգային ասպարեզում ռուս-թուրքական վերջի տարիների հարաբերությունների որակը, այո, որակապես փոխեց տարածաշրջանում և նրանց ընկալումները մեր տարածաշրջանը և Հայաստանի նկատմամբ։ 2016 թվականի քառորդյան պատերազմի նախադրյալներ, այսպես կոչված Լավրովի պլանի ծնունդը, դա մեզ համար սիգնալ պետք է լիներ, որ Ռուսաստանը փոխել է, Ռուսաստանը ինքն է փոխվել, Ռուսաստանի ընկալումներն են փոխվել, մեր քաղաքական միտքը չընկալեց դա, մեր քաղաքական միտքը չընկալեց, որ Ղարաբաղի հարցի կարգավորման գործընթացում փոխվում է ուժերի հաշվեկշիռը, ի վնաս Հայաստանի, ի վնաս Արցախի, որ Ադրբեջանը ավելի լկտիանում, ավելի է զինվում, փոխվում է նրա պատկերացումները հարցի լուծման փիլիսոփայության մեջ, որ նա առաջնայինությունը տալիս է ուժի գործոնին, փոխվել էր ԵԱԿ-Մինսկի խմբի համանախագաների ընկալումները։ Այո, քառորդյա պատերազմից հետո, 16 թվականից հետո Սերժ Սարգսյանը պարտավոր էր գնալ լուծման, պարտավոր էր, բայց ինչ տեղի ունեցավ։ Բեռը թողեց այս իշխանությունների վրա։ Դե դրա մասին 100 անգամ խոսել ենք, ես հիմա չեմ ուզում նորից այդ հին նոտաներով նորից հիշեցնել մեր ժողովրդին, ակնհայտ է, մենք ունենք նոր իշխանություններն էլ, այո, Սերժ Սարգսյան ուղղակի փախավ պատասխանատվությունից, ուղղակի օրեն 2018 թվականին իշխանությունը նվիրվեց կամ հանձնվեց Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես արեց այն, ինչ արեց, այսինքն Նիկոլ Փաշինյանը ինքն է խոստովանել, որ ինքը ճակատագրական սխալ է թույլ տվել, և այդ սխալների մասին բազմաթիվ անգամ ինքը խոստովանել։ Պարոն Օրիկյան և հարգելի հայրենակիցներ, դուրս գանք Արճախտեղ գովազդային դադարի, որից հետո կվերադառնանք տաղավար և կշարունակենք, հետևեք, խնդրեմ։ Համակարգիչների և հեռախոսների վերանորոգում, անվճար դիագնոստիկա, պահեստամասեր, աքսեսուարներ, Legion Store, բարձր որակ, մատչելի գներ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում, պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ No.
Այս պահին նոյան տապան հեռուստացրագիրը հեռարձակվում է Հայաստանի Հանրապետությունում Team Telecom Company, Arpinet, iNet, Interlink, Planet, Meganet եւ եւս այլ 14 մալուխային TV-ներով Երևանում եւ ողջ հարաբերության տարածքում։ Հայաստանի Հանրապետությունից դուրս ԱՄՆ-ում գործող ABC, Los Angeles, Nur TV Networks, Fresno, Armount, Las Vegas հեռուստաընկերություններով շաբաթը 5 օրական 1 ժամ ինտերակտիվ ուղիղ եթերներով եւ Connect 2 TV բոքսերով 24 ժամ 7 օր։ Նրան տապան հեռուստաընկերության YouTube-յան 3 ալիքներն այս պահին ունեն շուրջ 300 000 բաժանորդ եւ ամսական 5 միլիոն դիտում։ Նրան տապանում գովազդ տեղադրելու համար զանգահարեք մեզ +374 55 50 90 50 հեռախոսահամարով կամ գրեք մեզ contact@ntam կամ nrantapan20@gmail.com հասցեներով։ Հարգելի հայրենակիցներ, նոյան տապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ իմ հյուրն է Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանը։ Պաստորեն պարոն Նորիկյան, խաղության պայմանագիրը դեռ հավանական չեք համարում, որ կհաստատվի մոտակա ժամանակներում։ Ես հաշվի առնելով կողմերի դիրքորոշումները եւ բանակցությունների տրամաբանությունը, ձևաչափերը, գրեթե անհավանական եմ համարում, որ այս տարվա ընթացքում հնարավոր լինի բոլոր հարցերի վերաբերյալ հաստել այնպիսի կոնսենսուսի, ինչը հնարավորություն կտա մինչև դեկտեմբերի վերջը հասնել խաղաղության պայմանագրի կնքմանը, թե այն առումով, որ եւ Հայաստանում, ընդհանրապես Հայաստանում են շատ խոսել տարբեր մակարդակները, որ այս տարի նախատեսվում են, եւ Ադրբեջանում էլ կար այդպիսի, Ալիևն էլ էր համոզված, որ արդեն ոչ մի խոչընդոտ չկա, բայց ակնհայտ է, որ խաղաղության պայմանագիր չի կնքվում։ Հիմա կտեսնենք, թե 2024 թվականին կողմերը ինչպիսի տրամադրվածությամբ կմեկնարկեն եւ ինչպիսի ուղերձներ կփոխանակեն, բայց ակնհայտ է մի բան, որ մենք չենք ստացել այդ խաղաղությունը եւ Ադրբեջանի ախորժակ ակնկալիքները այդ խաղաղության դիմաց բավականին մեծ են, եւ մենք պետք է կարողանանք հասկանալ, բավարարվելու է Ադրբեջանի ախորժակը, թե ոչ։ Մի հատ հասկանանք, ինձ համար ընդհանրապես այդ ախորժակը ընկալելի չէ, հասկանում եք, ստանալ ամեն ինչ։ Գիտեք ինչ, Տիկին Մարի, մի քանի անգամ առիթեղել է այդ մասին խոսել, այդպեսի խաղաղություն չի լինում, որ Ադրբեջանին ամեն ինչ, Հայաստանին ոչինչ, դա Հայաստանի ստորացման արժանապատվության ոտնահարման, մեր ժողովրդին մինչև վերջ ներողություն արտահայտությանս համար կզաստելու գործընթաց է, այդպեսի խաղաղություն տեղի չի կարող ունենալ, այդպեսի խաղաղության պայմանագրի կնքումը այդ պահանջներով, այդ վավերապայմաններով, դա ռևանշի ուրեմն նախանշան է, այդ պայմանագրի չի կարող երկար կյանք ունենալ, որ ամեն ինչ Ադրբեջանին, Հայաստանին ոչինչ։ Վերջիվերջո մենք եթե իսկապես գնում ենք համապարփակ հարաբերությունների խաղաղ կարգավորման գործընթացի, Հայաստանի սուվերեն ինքնիշխան շահերը պետք է հարգվեն, Ադրբեջանը շատ լավ պետք է հասկանա դա, հակառակ պարագայում եթե փորձ արվի Հայաստանի արժանապատվության, մեր ժողովրդի հեղինակության ստորացման հաշվին հաստել, այսպես ասած, ինքնաձիգը մեր ճակատին պահելով փորձել հաստել խաղաղության պայմանագրի կնքման, գիտեք ինչ, Նիկոլ Փաշինյանով հավերժ չէ, Հայաստանում ուրիշ իշխանությունը չէ լինելու, Հայաստանում նոր սերունդ է մեծանում, Հայաստանում այլ ընկալումներ կարող է գեներացվել, եւ արժանապատվության վերականգնման գործընթացը կարող է սկսվել ու կսկսվի բեկում մտեղ ունենալու մեր հանրային կյանքի բոլոր ոլորտներում։ Ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, կյանքը չի ավարտվել, քաղաքական պայքարը չի ավարտվել։ Եվ մեր պատկերացումներն էլ այո կփոխվեն, բայց մենք եթե մեզ պարտադրվի այդպիսի ստորացուցիչ պայմանագիր, դա չի կարող երկար կյանք ունենալ։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանը պետք է որոշակի, այսպես ասած, ռացիոնալ վարկագիծ դրսևորի, չնայած վստահ չեմ։ Տեսեք, այսօր փաստորեն Բաքու է ժամանելու Օբրայնը, եւ ինչպես եք համարում, ինչ է առաջարկելու Վաշինգտոնը, եւ եթե հաշվի առնենք, որ դրանից առաջ եղել է Բայրամը եւ Լավրով հանդիպումը, ինչ է փորձելու համոզել Ռուսաստանը Ադրբեջանի, եւ Վաշինգտոնը ինչ առաջարկներով է գալիս Բաքու։ Նախ պետք է ընդունել, որ Վաշինգտոն-Ադրբեջան հարաբերություններ վերջին շրջանում որոշակի, այսպես ասած, լարվածություններ կար, բայց այնուամենայնիվ Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմավարական շահերը Ադրբեջանում հայտնի են, տարածաշրջանում են նրանց շահերը հայտնի, դրանք բազմաշերտ են, տարբեր թելերով են կապված, սկսած նյութական, տնտեսական, վերջացած աշխարհակաղական, որոնք պայմանավորված են Իրանի հետ, Իսրայել-Ադրբեջան հարաբերությունները, Ադրբեջան-Թուրքիա-Վաշինգտոն հարաբերությունները,
հարաբերությունները, ընդհանրապես ԱՄՆ-ի ռազմավարական շահերը տարածաշրջանում Ռուսաստանի դիրքերը թույլատրելու, իսկ հեռանկարում ընդհանրապես Ռուսաստանի տարածաշրջանից դուրս մղելու առումով ակնհայտ է դրանք, եւ նաեւ պետք է նկատի ունենալ, որ Ամերիկայի հեգեմոն կարգավիճակը աշխարհակահական հարցերի լուծման գործընթացում դա էլ է հայտնի, այսինքն Ամերիկայի միացյալ նահանգները իր ձեռքում ունի եւ բլիթ եւ մահակ եւ նա օգտագործում է իր այդ ռեսուրսը տարածաշրջանում իր շահերը առաջ մղելու համար։ Կերևա թե կոնկրետ ինչ առաքելությամբ է ձեր կողմից նշված Պաշտոնյան այցելել տարածաշրջան կամ Ադրբեջան, բայց ակնհայտ է, որ Ադրբեջանը այսօր վարում է այնպիսի քաղաքականություն, որը, այսպես ասած, Ռուսաստանի հետ սինխրոնիզացված քաղաքականություն է վարում, եկեք ընդունենք, իսկ դա տեղավորվում է Ռուսաստան-Թուրքիա գլոբալ հարաբերությունների համատեքստում, եւ եթե նայենք նրանց ընդհանրական դիրքորոշումները աշխարհական այլ հարաբերությունների վերաբերյալ, այստեղ ակնհայտ է, որ Ադրբեջանը այսօր գտնվում է այդ ավելի շատ ռուսա-թուրքական ազդեցության տակ, խոսքը դրա մասին է։ Հիմա կտեսնենք, թե կոնկրետ Բրայան ինչ առաքելությամբ է եկել։ Տեսեք, Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, դրա մասին ասում է նաև Ալիևը, բայց կարծես թե թվերի մասին ոչինչ չի ասվում Բաքու։ Որտեղ Ալիևը չի փակել պատուհանը, անկլավների, այլ հնարավոր պահանջների, իրենք շատ ազնիվ բաց խաղում են, իրենք արևմտյան Ադրբեջան իսկ ինչպես է որակում, որ նրանք Զանգեզուրի միջանտ կայտ ասած պաստորի Սյունիքը ճանաչում է որպես Հայաստանի ինքնիշխան տարածք։ Շատ լավ, բայց իրենց ռազմավարական որևէ նպատակից իրենք չեն հրաժարվել։ Այսինքն սա հերթական խաբեություն է։ Այո, ոչ թե խաբեություն է, կա ուրեմն նպատակներին հասնելու կարճաժամկետ, միջտաժամկետ եւ երկարաժամկետ հեռանկար, բայց դուք այդ համատեքստում դուք նաեւ Թուրքիայից եկող ձայները լսեք։ Էրդողանը, նրանց պաշտպանության նախարարը, նրանց արտաքին գործերի նախարարը պահտե անպատե առիթ օգտագործելով անընդհատ մատնանշում են, որ Հայաստանը Էրդողանի վերջին հայտարարությունները պետք է կատարի սեփական պարտավորությունները Ադրբեջանի նկատմամբ, պետք է ճանապարհ տա Զանգեզուրով, սա Էրդողանի խոսքեր են, այսինքն երբեմն ինձ մոտ այնպեսի տպավորություն է, ոչ թե տպավորությունը, դա համոզմունք է, Զանգեզուրի միջանցքը դա Ալիևի քաշով մեկ լուծվող խնդիր չէ, դա Ալիևի կալիբրը չէ, Զանգեզուրի այսպես կոչված միջանցքը դա ստրատեգիական, ռազմավարական, աշխարհակահաղական նշանակություն ունեցող ճանապարհ է, հարց է, որտեղ Ալիևի ընկալումներն ու կամ պատկերացումները կամ ցանկությունները շատ մեծ չեն կամ շատ համեստ են։ Այս առումով մենք պետք է հասկանանք ընդհանուր առմամբ այդ նրանց ցանկությունների եւ հնարավորությունների սահմանը, պետք է հասկանալ հետեւյալը, որ Ադրբեջանը այսպիսի վարկագծով ինքը իրենց հիմնական նպատակից երբևէ չեն նահանջել, եւ այո, իրենց վերջնական նպատակը Հայաստանը կլանելն է, ինչի մասն է խոսքը։ Էլիշ պետք է, այսինքն պետք է Երևանը գրավեն, նոր մենք հասկանանք, որ նրանց նպատակը Հայաստանի ոչնչացումն է, էլ ի՞նչ պետք է անեն այդ մարդիկ, որ մենք հասկանանք, որ նրանց նպատակը մեզ ոչնչացնելն է։ Պարոն Օրիկյան, շատ զանգեր ունենք, փորձենք մի զանգի պատասխանել, որից հետո շարունակենք։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Պարոն Օրիկյանին է հարց ուղղելու։ Խնդրեմ։ Ես նիկանած հարցում եմ, բայց իհարկե ժամանակի պատճառով ես կհարցնեմ երկու հատ։ Ուրեմն շարունակեմ։ Այո, լսում ենք։ Ուրեմն առաջի հարցը պարոն Օրիկյանի, որպես ինքը փաստաբան, ցանկանայի մի քանի բառով ինքը ձևակերպել, եթե կարելի է։ Այս մենք փաստաբանական այդ մեր աշխարհը սովետական քարքերում շատ հայացք քիչ եք տեսել, հիմա իհարկե ընթերցածվել է, բացվել է եւ այլն։ Ես մի հատ բան կուզեմ հասնել, դա շատ կարեւոր։ Փաստաբանները ընդհանրապես էլի հասկանում են, իրանք գործի իմաստը լրիվ պոտենցիալը լրիվ գումարն է։ Դա չենք ցածրում։ Հիմա այդ գումարի խաթը, այսպես կոպիտ լեզվով ասած, արժի որ մարդը իմանալու, որ դիմացինը տարելա, գողացելա, կողոպտելա, սպանելա, չգիտեմ ամենաբար բանը քրիմինալ եւ այլն, եւ այդ մարդկանց այտենց ոչ պատահական ձևով, այլ մտածված ձևով
պաշտպանում են եւ դրա հետ միասին էլ այդ ընթացքում այսինքն թերեր են գցում քաղաքական վերնախավի կպնելով լավ ձեր երկրորդ հարցը խնդրում եմ հիմա երկրորդը լսում ենք երկրորդ հարցը Սուզենայի Նորիկյան ձեր կարծիքը կարևոր է Սուզենայի իմանալ եթե տեղ կրակել արժի դրանց մենք պատասխանենք եւ մի քանի ավել շնորհակալ ենք եթե կրակեն մեզ վրա նկատի ունի ես կողմնակից եմ որ այո ամեն կրակոցը պետք է արժանի պատասխան տալ եւ քանի մենք չենք կրակում ադրբեջանի մոտ տպավորություն է ձևավորվում որ գործ ունի վաղ կոտ հարևանի վաղ կոտ պետության եւ ոչ մի բանի ունակություն չունեցող հասարակության հետ այո ես կողմնակից եմ շատ համարժեք երբեմն ոչ համարժեք պատասխանի սա մեկ երկրորդը հարգանքով հանդերձ մեր քաղաքացուն Եթե ինչքան հասկացա զանգարում է Ամերիկայի միացյալ նահանգներից այո ես մի անգամ պաթետիկ այսպեսի բան էի կարդացել որ Ամերիկան դա լոյերների երկիր է այսինքն գիտեք ինչ իրավաբանի մասնագիտությունը նաև ես տարբեր քաղաքականություն եմ կարդացել կամ տարբեր տեղեկություններ եմ կարդացել համենադեպս ինձ համար աշխարհում իրավաբանի ամենաբարձրագույն ստացան դա լոյերն է դա փաստաբանն է դա արդարադատությանը նպաստող այս սուբյեկտն է իհարկե ես կտրականապես հարգանքով հանդերձ մեր քաղաքացու դիրքորոշման ես համաձայն չեմ այդ գնահատականների հետ ինչ նշանակում փաստաբանի ամենամեծ խնդիրը գումարն է այսինքն ցանկացած գուցե իրեն նմաններն են հանդիպել։ Չէ, լսեք, ցանկացած դուքին մարդ դուք չեք վարձատրվում։ Կա աշխարհում մի մարդ, ով աշխատում է եւ չի վարձատրվում, այդպիսի մարդ գոյություն չունի, բայց խնդրում եմ, փաստաբանի խնդիրը հանցագործին պաշտպանելը չէ, սխալ ընկալում է ձևավորված Հայաստանում, աշխարհում, նաեւ կամ մեր ժողովրդի մոտ, որ փաստաբանի պաշտպանի խնդիրը հանցապաշտպանի հենց առաքելությունը իրավունքի պաշտպանությունն է։ Եվ եթե նույնիսկ բժիշկը վիրահատում է քո հակառակորդին քո թշնամուն, պետք չի բժիշկին ուրեմն քննադատել, մեղադրել բժիշկին, դա իր մասնագիտական աշխատանքն է եւ ամենակարևոր խնդիրը։ Ես ինքս իմ գործունեության ընթացքում բախվել եմ, երբ որ այդ խնդրին, երբ որ փաստաբանին ասոցացնում են իր վստահորդի հետ, փաստաբանը ընդհանրապես որևէ կապ չունի իր վստահորդի հետ։ Նա բոլորովին ուրիշ մարդ է, նա մեղադրվում է քրեորեն պաջելի արարքի կատարման մեջ, նա կարող է մեղավոր ճանաչվի եւ դատապարտվի, բայց դրա մեջ փաստաբանին մեղադրել, որ գումար է աշխատում, այսինքն բա ինչ պետք անի, ես դա չեմ կարողանում հասկանալ։ Եթե ես ճիշտ եմ հասկացել, ուրեմն մեր քաղաքացու զանգը, իսկ բոլոր ոլորտներում էլ կան խափեպաս սրիկաներ, կան, չգիտեմ, բացասական մարդիկ, ովքեր իրենց վարքագծով, իրենց գործունեությամբ կարող են խաթարել ցանկացած վառ մասնագիտության պատիվն ու համբավը։ Ես գոնե գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում իրեն հարգող փաստաբանը պետք է միշտ մնա իր բարձության վրա, դուր չտա որևէ սադրանքների, աշխատի մաքուր ձեռքերով, ճակատը պարզ, լեզուն էլ երկար։ Ես համենայն դեպս իմ գործունեությամբ այդպեսին ապացուցել եմ։ Պարոն Նորիկյան, անդրադառնանք նաև մեր ներքին խնդիրներին։ Ես կցանկանայի անդրադառնանք հայաքվեին եւ հայաքվե նախաձեռնությանը, որը փաստորեն ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի մեծամասնությունը դեմ քվեարկեց եւ ընդհանրապես իշխանական կողմը համարում է, որ սա նոր պատերազմ հրահրելու փաստաթուղթ է։ Ես չեմ հասցրել այդ քննարկմանը մասնակցել, ծանոթանալ տիկին Մարի, բայց ես 2-3 ամիս առաջ հրապարակեցի մասնագիտական վերլուծություն հայակվե, հենց վերնագիրն էլ այդպես էր, հայակվե զուտ մասնագիտական վերլուծություն, ես վերլուծել է այդ օրինագծի բովանդակությունը, համադրել է Հայաստանի Հանրապետության օրենսդրության հետ, միջազգային իրավական նորմերի հետ, այդ օրինագծի հիմնավորումները եւ հանգել է հետեւության, որ հիմա ծավալուն է ես դրան չանդրադառնամ, որ դա քաղաքական հեռանկարչ ունեցող նախաձեռնություն է, որ այդ Հայաստանի Հանրապետությունը չի կարող իր ներքին օրենսդրությամբ ինչ որ քրեորեն պարջելի արարք համարել այլ երկրի տարածքային ամբողջականության ճանաչման հարցը, առավել եւս Արցախի հետ կապված խնդիրը,
Որտեղ Արցախի հակամարտության կարգավորման գործընթացում ուրիշ փիլիսոփայություն է դրված եղել, դա իրավունքի ինքնորոշման պայքար է, ինքնորոշման իրավունքի պայքար է եղել։ Այդտեղ ԵԱԿ-ը Միսկի խմբի համանախագաների ճարտարապետությունն է գործել, լավաճի սխալել, դա ուրիշ խնդիր է։ Բանակցային այդ տրամաբանությունն է դրվել, կարգավորման այլ փաթեթներ են դրվել, փուլային, փաթեթային ընդհանուր պետության, հետո Կազանյան տարբերակը, հետո Միսկի, Մադրիդյան սկզբունքները, այսինքն պետք է հասկանալ, որ լավ, այսպես, եթե շատ պրիմիտիվ պարզունակ ընկալման բացատրեմ, Հայաստանի Հանրության քրեական օրենսգրքով հնարավոր չէ լուծել Արցախի խնդիրը, ժողովուրդ ջան, ձեզ խաբում են, չի կարելի ինչ-որ քաղաքական դիվիդենդ ձեռք բերելու համար մանիպուլացնել ամբողջ հասարակության, չի կարելի, քրեական օրենսգիրքը դա այն միջոցը չի, որով պետք է լուծվի Հայաստանի Հանրապետության կամ հայ ժողովրդի համար ներողություն ամենազգայուն հարցերից մեկը Արցախի քաղաքական ճակատագիրը, դա բոլորովին ուրիշ հարց է, և պետք չէ մեր ժողովրդին այդքան ռեսուրսներ ծախսել, մեր ժողովրդին էլ այդպես մոլորեցնել, սրա մասն է խոսքը։ Բան Նորիկյան, ինչ կասեք Կալավերդույում տեղ ունեցած համայնքապետարանությունների, սա ինչի մասին է խոսում։ Չէ, բայց ինչով Կալավերդին, հիմա տեսեք, քանի որ մեր կուսակցությունը մի փոքր համեստ հնարավորություններ ուներ, այդ լեկտիությունը անցած տարի արեցին մեր գլխին, բյուրեղավան ու մեր ավական ու թեկնածուներից մեկին գողացան ու ձևավորեցին բյուրեղավանի իշխանությունը, այդ նույն լեկտիությունն է, այդ նույն սանդարձակությունն է, այդ նույն իշխանագողությունն է, այդ նույն մարդագողությունն է։ Սա, գիտեք ինչ, ես երեկ արձագանքել էի իհարկե շատ իրոնիկ բանով, որ ինչ հավես է, չէ, որ Հայաստանը ճանաչվում է ժողովրդավարության որպես բաստիոն, իսկ Նիկոլ Փաշինյանը, չէ, ասում էր, Հայաստանի հիմնական բրենդը ժողովրդավարությունն է, հիմա ես երեկ ինչ-որ ձևով դրան արձագանքել եմ, որ իրականում սա ողբերգություն է, սա իրականում ժողովրդի իշխանությունը գողանալ է, իրականում սա շատ վատ նախանշան է, և սա շատ վատ կանխազգացում ես ունեմ Տիկին Մարի, և ես ուզում եմ մեր ժողովրդին ճիշտ ասել, հիմա մեր ժողովրդը կնդուր, մեր ժողովրդի մի ստվար հատված այսօր պատրաստ չի լսել մեզ, անկեղծ եմ ասում, շատ սրտի ցավով եմ ասում, որովհետև, բայց սա մի բանի մասին է խոսում, Նիկոլ Փաշինյանը անհանդուրժողական վերաբերմունք ունի այլակարծության դեմ, իրեն իր կարծիքի հետ համաձայն չլինող մարդկանց դեմ, շատ վատ է տրամադրված, այսինքն ինչ էր եղել, Կալավերդի համանքում ձևավորվել էր ընտրությունների արդյունքում համայնքի ավականի, և ընտրվել էր համայնքի ղեկավար, որը ձեր կուսակցությունից չի։ Կներեք էլի, որ ձեր ինչ խնդիր էր, այսինքն ձեր ինչն էր, չիներից էլ մեկն էր պակաս է, ինչ էր, ճիշտ հակառակը, իրենք ապացուցում են, որ իրենք ամբողջ իշխանությունը վերահսկելու ընտրական գործընթացները, ուրեմն վարկաբեկելու միջոցով իրենք փորձում են Հայաստանում բոլոր տեղերում ունենալ ամբողջական իշխանություն, իսկ սա մի բանի մասին է խոսում, ես 2 տարի խոսել եմ այդ մասին, ԿՊ-ի հանրապետականությունը, ԿՊ-ն հանրապետականացվում է, ավելին տպավորությունը, որ ԿՊ-ն հանրապետականի երիտասարդական թևն է եղել, և հիմա շարունակում են նրանց ճանապարհը, որտեղ այն քայլերը, որոնք արվում են ՀՀԿ-ի կողմից, այսօր ավելի բյուրեղացված, ավելի լողացված, մաքրված, կատարելագործված իրականացվում են Նիկոլ Փաշինյանի իշխանության կողմից։ Սա խոսում է քաղաքական դաշտում ընդհանրապես մեն իշխանություն հաստատելու մասին, միակուսակցական ռեժիմ հաստատելու մասին, սա լավ բանը չի բերել ժողովուրդ, սրանից լավ հո չի գալի ժողովուրդ, գուցե ժողովուրդը կհասկանա, թե ես հենց դրա ժողովրդին էլ դիմում եմ, որ մեր ժողովուրդը պետք է ինչ-որ մի պայս ստափի, իսկ հասկանա, գիտեք, ես ասել եմ մի անգամ, հիմա մենք տակ ենք, էլի դեռ չենք զգում մեր հետ կատարվածը, ես օրինակ անկեղծ պետք ասեմ, շոկի մեջ եմ, հայրենիքի կորստի զգացում չունենալ կամ այդ զգացումով չապրել, այսինքն ամեն ինչ հանդուր, Նիկոլ Փաշինյանին ամեն ինչ հանդուրժվում է, ես դրա պատասխանը չեմ հասկանում, և ինչու է հանդուրժվում, այս իշխանությունը ամեն ինչ հանդուրժվում է, այս իշխանությունը մի առիթով շատ
պատկերավոր բնութագրել է, որ այս իշխանությունը նման է տան փոքրիկ երեխային, ում երես են տալիս, ու այդ փոքրիկ երեխային ամեն ինչ կարելի է ճուրը թափել, հետո կրակն են ընկնում։ Հիմա այս իշխանությունը հայտնվել է այդ իրավիճակում, տան փոքրիկ երես առած երեխայի իրավիճակում, բայց որ կամի սահման, որտեղ պետք է գա հաշվի տվողականության։ Հասկանում եք, մի իրավիճակի մեջ ենք, ասես, մի 10 անգամ ձեր հեռուստաընկերությունում ես հյուրընկալվել եմ, եւ 10 անգամ խոսել եմ Նիկոլ Փաշինյանի կոռուպցիայի դեմ պայքարի տապալման մասին, ընդհանրապես իր կառավարման համակարգի տապալման մասին, եւ ձեր անձամբ հեռուստաընկերությունում էլ ինձ քննադատել են այդ YouTube-յան կոմենտերում, թե ինչ ես խոսում Փաշինյանի դեմ։ Բանը հասել է նրան, որ Փաշինյանը ինքն է կառավարության նիստում, ինքն իրեն քննադատում, ասում ամենուրեք կաշարք է վերցնում, ասում ամենուրեք մենք տապալել ենք, խոստովանում է, որ ձախողել է կոռուպցիայի դեմ պայքարը։ Եղբայր, ես չհասկացա, երբ որ մենք ենք խոսում, որ դուք տապալել եք, ձախողել եք, դուք ոչ մի որևէ համակարգում որևէ նորմալ աշխատանք չեք կատարել, դա գնահատվում է որպես չարախնդալ, չարախոսություն։ Իսկ երբ որ դուք եք սեփական սխալների մասին խոսում, դուք եք խոստովանում, որ դուք ձախողել եք, որ դուք տապալել եք, սա դիտարկվում է որպես ժողովրդավարության բասի տոնի, ուրեմն ֆոնի վրա արված ինքնախոստովանություն, այդպես չի, 5 տարի կառավարում եք, հաշիվ տվեք ինչ եք արել։ Ցույց տվեք մի ոլորտ, որտեղ դուք հաջողություն եք արձանագրել։ Հաշիվ տալու մասին խոսենք Կարճատև գովազդային դադարից հետո, հարգելի հայրենակիցներ, հետևեք, քիչ անց կվերադառնանք տաղավար։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան Տապանը կրկին եթերում է։ Պարոն Նորիկյան, քանի որ խոսում ենք մեր ներքին խնդիրներից, ես կցանկանայի անդրադառնալ նախ զինվորականների ատեստավորմանը, որը վերջերս կատարվեց։ Դուք գտնում եք, որ իրոք այդ ատեստավորումը հնարավորություն կտա, որ մենք գիտակհրամանատարներ եւ սպաներ ունենանք բանակում։ Ընդհանրապես ես կարևորում եմ զինծառայողների եւ հրամանատարական կազմի ուսուցման, նրանց մասնագիտական կարողությունների կատարելագործման եւ ժամանակ առ ժամանակ նրանց կարողությունների ատեստավորման գործընթացը, եթե այդտեղ կոռուպցիոն որևէ ռիսկ չլինի կամ կոռուպցիոն որևէ գործարք տեղի չունենա, բնականաբար ժամանակ առ ժամանակ ամբողջ զինված ուժերի հրամանատարական կազմը, սպայական կազմը, այո, պետք է որոշակիորեն իր գիտելիքների վրա աշխատի, սա նորմալ է մեզ համարում, ընդհանուր առմամբ, չնայած պետք է ընդգծեմ, որ դեռևս իմ խորին համոզմամբ ընդգծված է բանակի զարգացման մոդելը, ուղղվածությունը, թե ինչ մոդելի վրա պետք է մեր բանակը զարգանա եւ առաջիկա տարիների ընթացքում ինչպիսի կարողությունների եւ ինչպիսի փիլիսոփայության հիմնան վրա պետք է դրվի մեր բանակի զարգացման ուղենիշը, կամ շատ պարզ ասած, բանակը շարունակելու է ռուսական մոդելի վրա ապահովել իր գործունեությունը, թե որակապես արևմտյան չափանիշներով առաջնորդվելու, հիմքերեն ձևավորվելու։ Հիմա դեռևս չի ուրվագծվում, տեսնենք թե ինչպիսի հեռանկար կլինի, բայց ակնհայտ է, ես կարևորում եմ դա։ Իսկ ինչպես եք նայում զինապարտության տարիքին, որ 27 տարեկանից պետք է բարձրացվի, Հայկ Սարգսյանի առաջարկներ դա։ Լսեք, ես խորհուրդ եմ տալիս այդ անհատներին, այդպես ասած Հայկ Սարգսյան, ընդ որում այդ տղան երբեմն մեջ են գնում ու փորձում է ինչ-որ ընդհանուր իրենց իշխող ուժի վարած, ուրեմն քաղաքականությունից որոշակիորեն տարբերվող երանգներ հաղորդել, ինչը էլ ավելի անլրջացնում այդ ամբողջ գործընթացը, ես ձեզ առաջարկում եմ կարդալ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական, ուրեմն, ծրագիրը, կառավարության ծրագիրը, բայց ինչը պետք է հիշեցնենք, այսինքն, չէ, հիմա գիտեք ինչ, հենց դրա մասին է խոսում, որ Հայաստանում պետք է հաշվի տվողականության պատասխանատվության ինստիտուտը գործի, ինչն ենք արել եւ ինչը չենք արել։ Այո, երբ որ դու մի բան խոստանում ես ժողովրդին ու այդ խոստացածի արդյունքում ստանում ես վստահության քվե, հետո բոլորովին այլ բան ես իրականացնում, ստացվում է պարզվում, որ դու խաբել ես քո ժողովրդին ընտրությունների ժամանակ, սրա մասին է խոսքը։ Հիմա ես ձեզ առաջարկում եմ բացեք նրանց իշխող ուժի նախընտրական ծրագիրը եւ 2021-2026 թվականների կառավարության կողմից հաստատված հանգամյաց ծրագիր, այսինքն իրենց մանդատով, որտեղ զինված ուժերի վերաբերող մասով տիկին մարի հստակ բանը դրված, որ իրենք ստանձնել են պարտավորություն, խոստացել են ժողովրդին, որ ստանալով ժողովրդի վստահության քվեն, իրենք աստիճանաբար կրճատելու են պարտադիր ժամկետային զինվորական ծառայության ժամկետ, այսինքն 20
3-4 ամիսը կրճատելու են որոշակի ժամանակահատվածով եւ աստիճանաբար անցում են կատարելու պրոֆեսիոնալ բանակի։ Հիմա հարց, եղբայր, դուք երբ պետք է այդ պարտադիր ժամկետային զինվորական ծառայության ժամկետը կրճատեք, երբ պետք է անցնեք պրոֆեսիոնալ բանակի, որտեղ ձեր գործունեությունը 5 տարիվա մասին է խոսքը, ձեր խոստումները 5 տարուց արդեն 2.5 տարին անցել է, մտնում ենք 3-րդ տարվա մեջ, դուք այդ երբ պետք է իրականացեք ձեր նախընտրական խոստումները։ Հիմա ստացվում է հետևյալը, որ դուք ոչ միայն ձեր նախընտրական խոստումները չեք կատարում, ավելին, ինչը նշանակում է, որ դուք խափում եք մեր ժողովրդին, ավելին, դուք անում եք բաներ, որոնք չեն տեղավորվում ձեր նախընտրական ծրագրի մեջ։ Իսկ ձեր ասածը, եթե ես ճիշտ եմ հասկանում, ինչ է առաջարկվում, առաջարկվում է հետևյալը, 27 տարին չծառայած Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հնարավորություն տալ մի քանի միլիոն դրամներ վճարելու դեպքում, 2.5 միլիոն դրամների դեպքում վճարել եւ 2.5 միլիոն դրամ չի, շատ է, 15 միլիոն կա, 10 միլիոն կա։ Մեկ տարի երբ պետք բյուջե վճարել 2.5 միլիոն դրամ, ծառայել 6 ամիս վճարել 5 միլիոն, մեկ ամիս վճարել 10 միլիոն եւ վճարել 15 միլիոն եւ ընդհանրապես չծառայել։ Շատ լավ, ես մի քանի անգամ խոսել եմ այս թեմայի մասին, այդ թվում նաեւ նախորդ իշխանությունների ժամանակ, ընդգծելով հետեւյալը, ժողովրդին մի սորտավորեք ունևորների ու չունևորների, բանվորների, գյուղացների, երևանաբնակների, քաղաքաբնակների եւ հարուստների ու աղքատների։ Խտրականությունը ամենավատ բանը, որը ծնում է անարդարություն։ Անարդարության եւս մեկ պատ մի կառուցեք մեր հասարակության մեջ։ Առանց այդ էլ մեր հասարակության ներսում կան այնպիսի աղաղակող անարդարություններ, որոնցից դրդված հազարավոր մարդիկ հեռացել եւ հեռանում են Հայաստանի Հանրապետությունից։ Ընդհանրապես բանակի վերափոխումները շատ կարեւոր են ու անհրաժեշտ են, բայց բանակին այսպիսի աջակցությունը չակերտավոր, մեկ այլ մեծ վնաս է տալու։ Հայաստանի բանակը չպետք է վերածվի բանվորագյուղացիական բանակի, աղքատների բանակի, հարուստի տղան ինքը նույնպես պետք է ծառայի։ Եվ ընդհանրապես ես կողմնակից եմ հետևյալին, որ բոլորը, ովքեր ունակ են զինվորական ծառայության, պետք է անցնեն զինվորական ծառայության, կրճատեք ժամկետը, սա ավելի քչացեք ժամկետը, պրոֆեսիոնալ հիմքի վրա դրեք, իսկ հեռանկարում ընդհանրապես ես կողմնակից եմ, ընդհանրապես պարտադիր ժամկետային զինվորական ծառայության վերացում եւ պրոֆեսիոնալ բանակի կայացում, որովհետեւ ես խորապես համոզված եմ, որովհետեւ կյանքը ցույց է տվել, որ պրոֆեսիոնալ բանակներն են ունակ այսօրվա արդի աշխարհում կատարել իրենց վրա դրված խնդիրները, որովհետև զինվորական ծառայությունը դա մասնագիտություն է, իսկ նորագույն տեխնոլոգիաներին տիրապետելը, նորագույն զենք զինամթերքին տիրապետելը դա ժամանակ է անհրաժեշտ, 2 տարին զինվորի համար շատ քիչ է, որպեսզի նա տիրապետի այդ մասնագիտության։ Մենք հիմա զբաղված ենք ինքնախապեությամբ եւ ինչքան էլ շարունակենք այս գործընթացը, մենք չենք կարողանալու իսկապես մարդունակ բանակ ձևավորել։ Դրա համար անհրաժեշտ է կտրուկ, բայց աստիճանաբար որոշ քայլեր կտրուկ անել, բայց աստիճանաբար անցնել պրոֆեսիոնալ բանակի։ Իսկ այդ նախագիծը հետևյալն է։ Մենք հնարավորություն ենք ստեղծում ունևոր մարդկանց համար, մեկը գնա բանկից փող կվերցնի իր տղային ազատին, մեկը հարևանից կվերցնի, մեկը կունենա կտա, հասկանում ես, հա բյուջե, հա արդյունքում մենք հասարակության մեջ լուրջ սորտավորում ենք առաջացնելու, ինչը չի լուծելու այդ խնդիրը։ Ուրիշ հարց, որ այդ կատեգորիայի անձանց խնդիրն էլ պետք է լուծվի, որովհետև այսպես թե այնպես, ես ինչքան հիշում եմ, Դավիթ Տոնոյանը պաշտպանության նախկին նախարարը մի իր պաշտոնավորման օրոք այդպիսի թիվ հրապարակեց, որ 22,000 քաղաքացիներ դեռևս այդ ժամանակ 27 տարին լրացած ունեին այդ խնդիրը, երբ որ Հայաստանից դուրս էին ապրում, անչափահաս տարիքում հեռացել էին իրենց հարազատների հետ եւ կանգնել էին այդ խնդրի առաջ։ Շատ լավ, պետք է ստեղծել պայմաններ, որ այլևս այդ հնարավորությամբ մարդիկ չխուսափեն բանակից, եւ երկրորդն էլ ստեղծել նախադրյալներ, որ այդ մարդիկ վերադառնան հայրենիք։ Մենակ այս հանգամանքով հայրենիք չեն վերադառնալ։ Պարոն Նորիկյան, մեր ժամանակը ավարտվեց, շնորհակալություն եմ հայտնում բովանդակալից զրույցի համար, հետևենք զարգացումներին։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղությամբ։